Աշխարհի առաջին ինքնավարտ տաքսիները արդեն շահագործման են հանձնվել Սինգապուրում։ Նյութանամի ընկերությանը պատկանող տաքսիները անվճար սպասարկում են հանրության որոշ զանգվածի։ Քաղաքի առայժմ հատուկ են թաղամասերում գործող ինքնավար տաքսի ծառայության հաճախորդները նախապես ընտրվում են Նյութանամի ընկերության կողմից։ Օլիվիան այն քչերից մեկն է, ով այս ծառայությունից օգտվելու հրավեր է ստացել ընկերության կողմից։ Սկզբում հուզված էի, քանի որ մի փոքր վախենալու էր, որ ոչ ոք չէր ղեկավարում մեքենան։ Ըստ ընկերության տնօրեն Դակ Պարկերի 2018 թվականից տաքսիները արդեն հասանելի կլինեն ամբողջ Սինգապուրում։ Ավտոմեքենայի գյուտից հետո սա ամենամեծ նորարարությունն է, որը տեղի կունենա քաղաքների բնակիչների կյանքում։ Սա նաև իր ազդեցությունը կունենա քաղաքաշինության ոլորտում։ Մինչ մի քանի ընկերություններ, որոնց թվում Google-ը և Volvo-ն այս ուղղությամբ փորձեր արել են, Նյութանամի ընկերությունը կլինի առաջինը, ով շահագործման կհանի դրանք հանրության համար։